Ինչ դասընթաց էր այսօր։ Իրենք ուսումնասիրում են եվրոպական կրթական տարածքը, համատեղ ծրագիր է Մոլդովայի համալսարանների հետ, ու նաև այսօր իրենց փակումը պետք է լիներ, որտեղ իրենց պետք է սովորեցնեին գործնական հմտություններ, թե այդ կրթական տարածքում նաև կան ֆինանսավորման ծրագրեր, այդ ծրագրերին ինչպես դիմեն, ինչպես կազմեն ծրագիր, այդ ուղղություններ։ Լավ, իսկ ինչ որ հայտարարված ծրագիր կար հենց տեղյակ չեմ, ոնց որ մի քիչ փակ էր այդ կոնկրետ համալսարանների ուսանողների համար էր, ներքին բանով է տարածվել, ներքին ինֆորմացիոն բաներով է տարածվել։ Մենք կենթանի ենք, արդեն միացած ենք Facebook-ում։ Կարող ենք սպասել, բայց ոչինչ, Քրիստինեին ողջույն, ցավոք միկրոֆոնի հետ խնդիր կա, բայց չաթով կշփվենք։ Հուսով եմ լավ եք։ Ողջույն Հասմիկ։ Անուշ ջան, ես մի հարց ունեմ, կարելի է։ Այո, իհարկե։ Նախքան առաջնորդության մասին խոսելը, ուրեմն ես վաղուց հետևում եմ ձեր Grow Edutainment Edge-ին, բավականին լավ դասընթացներ եք կազմակերպում։ Ես կուզեի, ես այդ կեմփին եմ լսել, եւ կուզեի, ես շատ կուզենայի, ես գիտեմ, որ դուք երեխաների հետ եք կազմակերպել բավականին շատ սեմինարներ, դասընթացներ։ Ես համոզված եմ ավելի, քան որ եթե դուք ների հետ կազմակերպեք, հաստատ շատ ուսուցիչներ այդ կեմփից հետո ցանկություն կհայտնեն ձեզ մոտ մասնակցել, եւ մի փոքրիկ հարց ունեմ։ Edutainment ասված է, էլի կուզենայի դուք թարգմանեի, ձեզանով լսեի, էլի թարգմանությունը ինչպես եք պատկերացնում։ Մենք երբ որ փորձում ենք համարժեք ինչ-որ հայերեն բառ գտնենք, մենք կրթազվարճանք ենք օգտագործում, այսինքն կրթություն եւ entertainment-ը դա զվարճանք ժամանց, կրթազվարճանք, այսինքն զարգացնող միաժամանակ հաճելի ուսուցողական գործընթաց, որովհետեւ մեր առհասարակ կարգախոսը երևի է դա կկրկնեմ, երբ որ արդեն սկսենք է Grow Edutainment-ում նա է, որ եթե ինչ-որ մի բան անում ես, որը որ հաճելի չէ, ուրեմն գործընթացը ճիշտ չի կազմակերպված, ուրեմն ինչ-որ մի բան խախտվել է։ Դրա համար նույնիսկ մենք այդ հաճելին ավելի sense կենցաղային բառ ենք սկսել օգտագործել հավեստ։ Դրա համար նույնիսկ երբ որ պիտի ինքներս ինչ-որ նոր ծրագիր սկսենք կամ ինչ-որ նոր ներգրավվածություն ունենանք, ոնց որ ներքին չափանիշը միշտ լինում է ինչքանով հավես է այս պահին, այդ դրանով զբաղվելը, թե հավես չի։ Որովհետև էլի հենց դրա մասին էլ նաև խոսելու եմ մի քիչ հետո, որ ամեն դեպքում ամեն մարդ ունի իր ուժեղ կողմերը, ամեն մարդ ունի իր ինչ-որ առանձնահատկությունները, տաղանդները, եւ մենք հակված ենք մեր փիլիսոփայությունը այն է, որ պիտի մարդ ճանաչի իր տաղանդները եւ ուժեղ կողմերը եւ անի հենց այն, ինչ որ առավելագույն իրեն է համապատասխանում։ Այլապես կանի դա միջակ ձևով։ Իսկ եթե անում ես այն ինչ որ իրոք քոնն է, քեզ պետք չի ստիպես, որ դրանով զբաղվես, որովհետև ներքուստ շատ սահուն եւ բնականon ձևով դու հմտանում ես, դու վարժվում ես։ Դրա համար էլ մենք ունենք այդ համոզմունքը, որ ինչքան էլ ուսուցումը կոմֆորտի զոնայից դուրս է, հարմարավետության գոտուց դուրս է, միևնույն է պիտի դա լինի հավես եւ հաճելի։ Դրա համար էլ այդ edutainment-ի կրթազվարճանքի ֆորմատն ենք վերցրել, որովհետև չափից դուրս լուրջ եւ չափից դուրս այտենց ծանր մոտեցումները ինչքան էլ կա այդ կարծրատիպը, հա, որ պիտի ամեն ինչ լուրջ լինի, մենք բոլորս մեծահասակ ենք, մեծահասակներն էլ են սիրում խաղալ, փորձը ցույց է տվել եւ խաղալով եւ մի քիչ հումորով մոտեցումը երբեք դեռ չի խանգարել։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն նաև արձագանքի եւ ջերմ խոսքերի համար։ Իսկ ինչ վերաբերում ասեք Անուշ ջան, ուզում եք սկսենք Սկսենք, որովհետեւ իրականում շատ փոխկապակցված են այս բոլոր թեմաները լինելու, որովհետեւ այն ամեն ինչ որ հիմա ես անում եմ, ինչով զբաղվում եմ, շատ հենց փոխկապակցված է իրար հետ եւ դժվար ասենք հստակ թեմաները նույնիսկ տարանջատել։ Այո, ուրեմն ես սկսեմ ձայնագրելու, ըստ դրա կսկսեմ։ Կներեք ինձ так։
Բարև ձեզ, ողջունում եմ բոլորիդ Smart Talk-երի հերթական հանդիպմանը։ Այսօր մենք ունենք շատ հետաքրքիր բանախոս եւ բանախոսություն։ Մեր հյուրն է Անուշ Մանուչարյանը, ով շատ հարուստ փորձ ունի, նա տնտեսագիտության տեխնացու է, 15 տարի եւ ավել մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետ, ունի որակավորումներ տարբեր միջազգային կազմակերպությունների կողմից, որպես business coach, trainer, management consultant, այնպես որ իրենից շատ սովորելու բան ունենք եւ շատ շնորհակալ ենք, որ Անուշ այսօր միացել է մեզ։ Անուշ ջան, մենք Zoom-ով միացած ունենք կենթանի մասնակիցներ, այնպես էլ Facebook-ում կենթանի հեռարձակում ենք, այնպես որ այնտեղ էլ դիտումներ ունենք, ինձ արդեն Messenger-ով գրում են, որ միացած են, այնպես որ ժամանակ չեմ խլի ձեզանից, փոխանցում եմ ձեզ։ Շատ շնորհակալություն հրավերի համար, նախնական էլ ասեցի, որ իրոք շատ տպավորված եմ համալսարանի իրոք առաջադիմական մոտեցումներով եւ տարբեր նախաձեռնություններով, շատ ուրախանում եմ, երբ որ բուհական համակարգում տեսնում եմ տարատեսական նման նախաձեռնություններ, որովհետեւ իրոք դա վկայում է այն մասին, որ մեր կրթական համակարգը ձևափոխվում է եւ ինքս էլ դասավանդում եմ հիմա տնտեսագիտական համալսարանում եւ շատ դրական փոփոխություններ եմ տեսնում, ինքս էլ նաեւ դասախոսական կազմումներ գրաված լինելով։ Շատ շնորհակալություն, այսօր խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի մասին, առաջնորդություն, այն էլ ժամանակակից աշխարհում, ու ինձ թվում է ավելի հարմար պահ եւ ավելի հարմար շրջան չէր լինի սրա մասին խոսելու, այս համավարակը իրոք մեզ բոլորի ստիպեց մտածել, վերաիմաստավորել բոլոր այն սկզբունքները, չափանիշները, որոնք որ նախկինում կիրառվում էին եւ նոր հարցեր, հարցադրումներ ինքներս մեզ տալու, արդյոք այն մոտեցումները առաջնորդության, որոնք որ կային նախկինում կիրառելի են, արդյոք առհասարակ այն ամեն ինչը, ինչ որ մենք անում էինք, կիրառելի է, տեղին է, թե կարիք կա ինչ-որ վերաիմաստավորումներ անելու, ինչպես ասում են, մուտք են գործում the new normal, նոր իրականություն, նոր նորմալ, որովհետև շատերը ասում են, երբ ենք վերադառնալու նախկինին այլևս ամենայն հավանականությամբ չենք վերադառնալու եւ դա դրական է, որովհետև զարգանում ենք, եւ պիտի փորձենք նաեւ համահունչ առաջնորդական մոտեցումներ կիրառենք։ Ես քանի որ նաև լեզվագիտական համալսարաններ սլայդերս ամեն դեպքում անգլերեն եմ պատրաստել, բայց մեր քննարկումը եւ բանավոր խոսքը կլինի հայերենով։ Ես հուսով եմ դա չի կաշկանդի մեր մասնակիցներին։ Եվ այսպես, երբ որ պատրաստվում էի այս հանդիպմանը, բնականաբար անկախ ինձնից սկսեցի մտածել իմ առաջնորդական ուղու մասին, որովհետև երբ որ խոսում ես առաջնորդությունից, առնվազն ուզում ես հասկանալ, լավ, ես որպես առաջնորդ ինչ եմ այս կյանքում արել, եւ շատ լավ հնարավորություններ վերհիշելու տարբեր դրվագներ է կյանքում, եւ հետաքրքիր էր, որ հետ գնացին նույնիսկ մինչև դպրոցական տարիներ, երբ անգամ ունեցել եմ էլի պայքար, ինչ որ մի բան փոխելու իմ շատ սիրելի ուսուցչուհու հետ, 114 դպրոցն եմ ավարտել եւ հիշում եմ մի դրվագ, երբ որ ինչ որ մի որոշում կար միջոցառումների կազմակերպման հետ կապված, որ ինձ համար այդքան էլ ընդունելի չէր եւ իմ մեջ զարթնեց երևի թե այդ ժամանակվանից ապստամբ ոգին եւ ես նույնիսկ ինչ-որ հակամարտության մեջ մտա ուսուցչուհուս հետ, որից հետո բարեբախտաբար մեր հարաբերությունները ել ավելի ամրապնդվեցին եւ արդարությունը իմ կարծիքով վերականգնվեց եւ մենք կարողացանք շատ ջերմ եւ լավ հարաբերություններ ունենալ։ Հետո նորից, երբ որ արդեն ավելի մասնագիտական գիտակից կյանքում, երբ արդեն աշխատում էի հեռահաղորդակցության ոլորտում, Orange Armentel-ում էի, հետո Orange-ում էի աշխատում, հիշում եմ, որ էլի իմ առջև տեսլական կար առհասարակ փոխելու մոտեցումը մարդկանց սպասարկման հանդեպ միայն ինձ մոտ չէր, միանշանակ դա ամբողջ թիմի մոտ էր, բայց ես որպես այդ ժամանակ ուսուցման եւ զարգացման թիմի պատասխանատու վաճառքի բաժնում շատ ուզում էի, որ սպասարկման որակը, սպասարկման մոտեցումը փոխվի եւ հիշում եմ նույնիսկ ունեինք այդպիսի ինչ որ զավեշտալի դեպքեր, երբ որ հաճախորդները 2009 թվականին մտնում էին սպասարկման գրասենյակներ եւ մեր վաճառողները, սպասարկողները ողջունում էին բարևով այն ժամանակվա Orange-ի, հաճախորդները սենց վեր էին թռնում եւ շուռ էին գալիս, ասում էին ինչի մենք ծանոթ ենք
Հիմա դրա մասին հիշելը շատ տարօրինակ է, որովհետև այս պահին հակառակը, եթե որևէ տեղ մեզ չեն ողջունում, չեն բարևում, մենք վիրավորվում ենք նույնիսկ դրանից, բայց ես հպարտությամբ կարող եմ ասեմ, որ այդ ժամանակ մենք կարողացանք, հա, նաև ես էլ իմ լուման ունեի որպես առաջնորդ, հա, այդ ուսուցման եւ զարգացման գործընթացի, որ կարողացանք կոտրել այդ կարծրատիպը, որ մենք պիտի բարևենք, մենք պիտի ողջունենք, մենք պիտի ժպիտ եւ դրական լիցքեր փոխանցենք անկախ նրանից հաճախորդը դա ակնկալում է թե ոչ։ Վստահ կարող եմ ասել, որ այդ փոփոխությունը ոչ միայն սպասարկման, այլ նաև որոշ չափով առհասարակ հասարակության մեջ, հա, սպասարկման ոլորտի ընկալման փոփոխություն էր, որովհետև դրանից հետո միանշանակ թե հեռահաղորդակցության շոկան շատ փոխվեց, թե սպասարկումը վստահ եմ, որ բավականին լավացավ։ Հետո հիշում եմ էլի արդեն ավելի ուշ 2012 թվականին մենք առաջին անգամ Grow Edutainment-ը դեռ սաղմնային վիճակում էր, նախաձեռնեցինք առաջին կարիերայի կողմնորոշման եւ ուղղորդման ծրագիրը, որը կոչվում էր կողմնացույց, եւ կարողացանք էլի նոր մոտեցում բերել կարիերայի կողմնորոշման եւ ուղղորդման գործընթացում, հա, եւ այդ տեսլականն էլ կարողացանք իրականացնել, եւ այլն, հա, եւ այս վերջին փոփոխություններից մեկը, որին ուրախ եմ, որ նաեւ համալսարանի հետ ենք համագործակցել, մեր առաջնորդության քարտեզ ծրագիրներ, որը էլի մեր այն տեսլականին էր ուղղված, որ մարդիկ պիտի կայացնեն գիտակից որոշումներ իրենց կարիերայի վերաբերյալ, իրենց մասնագիտության ընտրության վերաբերյալ եւ առհասարակ հիմնվեն ոչ թե այն թույլ կողմերի վրա, որ ունեն, այլ բարելավման ուղղությունների վրա, որ այլ են ուժեղ կողմերի վրա, որ իրենք ունեն եւ դրանք շեշտադրեն։ Ինչու եմ այս ամեն ինչը պատմում, որովհետեւ երբ որ էլի մտաբերում եմ, թե ինչ ուղի եմ անցել ես, հասկանում եմ, որ ինչ որ ընդհանուր գծեր կան այդ ամբողջ ընթացքում, որովհետեւ ստացվում է, որ երբ որ ես մտածում եմ, լավ, դրա մասին թե ինչու եմ ես արել այն ամեն ինչը, ինչ որ արել եմ, հետևում հասկանում եմ, որ հիմնական մի քանի սկզբունքներ եւ չափանիշներ կան։ Մասնավորապես առաջինը, որ ինձ համար շատ կարեւոր է եղել միշտ գիտակցված ընտրություն կատարելը, երբ մարդ հասկանում է ինչ է անում, ինչու է դա անում եւ այդ որոշման պատասխանատվությունը նաեւ ինքն է կրում, այլ ոչ թե մեղադրում է այլ մարդկանց։ Երկրորդը որ ինձ համար կարևոր է շատ ազնվությունը եւ անկեղծությունը եւ ցանկացած պրոֆեսիոնալ, հա, այդ երևույթ որ տեղի ունեցել կյանքումս, միշտ էլի հիմքում եղել է դա արդյոք դա արդար է, որ հիմա տեղի ունենում է, արդյոք հիմա ես նպաստում եմ արդարությանը, թե ես թույլ եմ տալիս, որ ինչ-որ մի անարդար բան տեղի ունենա։ Եվ այս հարցով եմ իրականում ավելի շատ ուզում հենց ամենասկզբից դիմել այն մարդկանց, ովքեր որ հիմա մեզ հետևում են եւ հիմա ներկա են այս հանդիպմանը, ինչու ենք մենք անում այն, ինչ անում ենք։ Ինչու եք դուք կայացնում են որոշումները, որոնք որ դուք կայացնում եք։ Որովհետեւ որպես առաջնորդ ժամանակակից առաջնորդության մեջ շատ ավելի հաճախ կարևոր է ոչ թե ինչ ենք մենք անում, այլ ինչու ենք մենք անում։ Ինչու ենք մենք ընտրում այս ճանապարհը, ոչ թե այն ճանապարհը։ Եվ մեր հետևորդները մեզ վստահում են շատ հաճախ ոչ թե նրա համար, որ մենք ինչ-որ մի բան ենք անում, այլ նաև մեր ներքին շարժառիթների համար։ Ինչու ենք մենք այդ ուղղությունը ընտրում եւ ինչու մարդիկ նաև մեր հետևից պիտի գան։ Այս պահին ես կուզեի այս sense փոքր ներածությունից հետո հրավիրել մարդկանց այս մի փոքր ինքնագնահատումը անելու եւ եթե հիմա հենց menzi.com կայքը նորից բացենք երևում է, հա, էկրանս կխնդրեմ, որպեսզի մասնակիցները մուտք գործեն menzi.com կայք եւ այս հենց կոդը մուտքագրելով այս պահի դրությամբ հետաքրքիր է թե ավելի շատ դուք ձեզ որպես ով եք տեսնում, որովհետև տարանջատում ենք, չէ, առհասարակ ղեկավար եւ առաջնորդ հասկացությունները, ղեկավարը որպես ավելի ֆորմալ դեր, նշանակված դեր, հա, եւ ավելի կազմակերպիչ դեր, առաջնորդը որպես գաղափարական առաջնորդ, մարդում հետևում են
Հետաքրքիր է իմանալ, թե ձեր կարծիքով այս պահին դուք ավելի շատ ով եք, ղեկավար, թե առաջնորդ, թե հավասարապես զգում եք երկուսն էլ, թե չեք կողմնորոշվել։ Ես հիմա անում եմ Անուշ ջան, կարծում եմ մասնակիցներն են անում։ Եվ եթե կան ինչ-որ հարցեր, որոնք որ առաջնային ձեզ հետաքրքրում են, քանի դեռ նաև գնում է այսպես ասած քվեարկությունը, կարող ենք այս պահին նաև այդ հարցերը լսել, կարող եք հարցերը տալ կամ հարցերը գրել չաթում, որպեսզի նաև այդ հարցերին անդրադառնանք։ Եթե թույլ տաք, ես հարց չունեմ, ուղղակի եւս մեկ անգամ ուզում եմ կարիերայի կենտրոնից եւ Smart ձեռնարկատիրական կենտրոնի անունից շնորհակալություն հայտնել Անուշին ժամանակի եւ այսչափ հետաքրքիր թեմայի նախաձեռնության համար։ Ինքս արդեն voting-ը արել եմ եւ հետաքրքիր է մնացած ինչ են ասում, որտեղ իրականում այն տրեյնինգն է, որ դուք եք իրականացրել leadership map-ի մասին է խոսքը, դեռևս ինձ մտածելու ես դեռ շարունակ բացում եմ, կարդում եմ, հաշվետվությունը նորից փակում եմ եւ շարունակ մտածում եմ։ Այո։ Ձեզ շնորհակալություն եւս մեկ անգամ հրավերի համար եւ երևի թե այսօրվա այս մի ժամվա մեր հանդիպումն էլ ավելի շատ նպատակ ունի բնականաբար նաև լուսաբանել ինչ-որ հարցեր, բայց եւ առաջացնել նոր հարցեր, որովհետեւ սուտ կլինի ասել, որ այսօր տալու ենք մի ժամվա ընթացքում ժամանակակից առաջնորդության բանաձևը եւ բացելու ենք բոլոր գաղտնիքները, որովհետեւ բացես գաղտնիք, այսօր երևի թե պատասխանները չունի ոչ ոք։ Աշխարհի լավագույն ուղեղների ելույթներին էլ եթե հետևում ենք, հա, հիմա տեսնում ենք, որ բոլորս ինչ որ չափով sense պարալիզված վիճակում ենք եւ կան սցենարներ, կան տարբերակներ, բայց միանշանակ պատասխան չունի ոչ ոք։ Հետեւաբար այս պահին նույնիսկ ինձ թվում է ավելի արժեքավոր են ոչ թե ճիշտ պատասխանները, այլ ճիշտ հարցերը։ Եվ այն ճիշտ հարցերը, որոնք որ մենք ինքներս մեզ անկեղծ կտանք, երբ որ մենք sense մենակով փակվենք ինքներս մեր հետ սենյակում, լինենք անկեղծ, թեկուզ նույն այդ ինչու հարցի պատասխանը։ Ինչու եմ ես ընտրել իմ այս մասնագիտությունը, ինչու եմ ես աշխատում այս աշխատանքում։ Անկեղծ, որովհետև օրինակ, ինչու եմ ես ուզում լինել առաջնորդ, առհասարակ, հա, արդյոք ես ուզում եմ լինել առաջնորդ։ Արդյոք ես ուզում եմ, որ մարդիկ ինձ հետևեն, թե այս պահի դրությամբ ես դեռևս չեմ տեսնում, որ այդ առաջնորդական տեսլականը ունեմ, որը որ կուզեմ կիսել ուրիշների հետ։ Այս հարցեր են, որոնք որ ինձ թվում է ցանկացած մեկս պիտի մեզ տա եւ պատասխաններ միանշանակ դժվար կլինի որ տանք, բայց գոնե ընթացքում այս journey-ի ընթացքում, ուղևորության ընթացքում անդադ փորձենք այս հարցերը մեզ տալ։ Տեսնում ենք, որ բավականին ինքնակնդատ լսարան ունենք եւ գնահատականները ընդհանուր առմամբ բավականին ցածր են։ Մի կողմից դա բացատրում է իհարկե այն, թե ինչու են նաեւ մարդիկ այստեղ, որովհետեւ ուզում են սովորել։ Առհասարակ առաջնորդի ամենակարևոր որակներից մեկը ժամանակակից աշխարհում, բոլոր երևի թե հոդվածները, հիմա աղբյուրները որ նայենք, այդ learning agility ասվածը, սովորելու ունակությունը, հա, սովորելու պատրաստակամությունը ամենակարևոր որակներից մեկն է, որ մենք բաց լինենք անդադ սովորելուն, պատրաստ լինենք մոռանալ այն ինչ որ մենք իմացել ենք նախկինում եւ նորից նոր գիտելիք եւ ինֆորմացիա յուրացնենք։ 15-ից կարծես թե այս պահին դեռ առաջ չենք անցնում, երևի թե տեսնենք, մարդիկ ղեկավարման հմտությունները, գիտելիքները ավելի ցածր են գնահատում, տեսնում ենք, որ մարդիկ հավասարապես տեսնում են, որ եւ ղեկավար են եւ առաջնորդ եւ մարդիկ կան, որ դեռ չեն կողմնորոշվել։ Ինչ որ մեկնաբանություններ կամ հարցեր կա մարդկանց մոտ ամեն դեպքում, եթե կան այս պահին կուզեի լսենք։ Անուշ ջան, ես մի բան էլի, ես ուզում եմ պարզապես իմ համար տարբերակել։ Առաջնորդը ներկայիս ինֆլուենսերներին կարելի է դիտարկել որպես առաջնորդ։ Միանշանակ, առաջնորդը իրականում ցանկացած մարդ է, ով կարողանում է կարծիք ձևավորել, ում հետևից մարդիկ գնում են։ Այսինքն
Եթե տվյալ մարդկանց հետևից որոշակի խումբ գնում է եւ կիսում է իրենց գաղափարները, կիսում է իրենց մտքերը, տրամադրությունները, ուրեմն միանշանակ ինչ որ մի խմբի համար իրենք առաջնորդներ են։ Ընդ որում մի քիչ առաջ անցնելով պիտի ասեմ, որ եթե նախկինում առաջնորդությունը ավելի ինչ որ մի բնատուր շնոր էր, որը որ որպես շատ յուրահատուկ, շատ եզակի մարդկանց տրված մի բան էր, հա, համարվում, այս պահին առաջ ու շատ ավելի սահմանափակ թվով մարդիկ էին ընկալվում որպես առաջնորդ, որովհետև մի արտառոց բան պիտի մարդը աներ, որպեսզի այո, հա, իրեն անվանենք առաջնորդ, այսօր այդ ցրվածությունը, ինքնակազմակերպումը, ցրվածությունը, տարբեր ենթախմբերի, ենթահամայնքների ձևավորումը նաև իր հետ բերել է շատ ավելի մեծ թվով փոքր խմբերում առաջնորդների ձևավորման։ Հետևաբար, այո, այդ մարդիկ տվյալ համայնքի համար եւ տվյալ խմբի համար հանդիսանում են առաջնորդ։ Հարցը էլի թե էլի ինչու են մարդիկ այդ բանը անում եւ այս պահին եթե ենթադրությունս այն է որ այստեղ գտնվելով դուք ինքներդ եք ուզում առաջնորդ լինել կամ զարգացնել առաջնորդական հմտությունները ես պիտի ասեմ որ առաջին հերթին դուք պիտի այո սկսեք այս why ինչու եմ ես սա անում հարցի պատասխանից որովհետև եթե էլի մի փոքր sense տեսական հատված մեջ բերեմ այն մարդկանց համարում հետաքրքրում է առաջնորդության ժամանակակից գուրուներից է էլի հիմնական տեսաբաններից մեկը Սայմոն Սայնեկը հենց այս նույնիսկ գիրքը ունի որը կոչվում է Start with why Այսինքն ոչ թե եթե ինչ որ մի ուղի ես ուզում ընկնես, ոչ թե նրա մասին մտածի թե ինչ անեմ, որովհետև ինչ անեմը հետևանք է նրա թե ինչու ես դու այդ բանը անում։ Եթե այս պահի դրությամբ օրինակ դուք ուզում եք ինչ որ մի նախաձեռնություն սկսեք, օրինակ հիմա էլի ասեցինք, որ զուգահեռ մարդիկ տարբեր ծրագրերի վրա են աշխատում։ Գրանտերի ենք դիմում, չգիտեմ, ինչ որ ծրագրերի ենք դիմում հաճախ, հա, եւ առաջնահերթ մտածում ենք օրինակ, որ մենք առաջարկում ենք այս ծրագրի շրջանակներում, օրինակ, չգիտեմ, այսպիսի կրթական ծրագիր իրականացնել։ Օրինակ հիմա smart talk-երն ենք անում, հա, դա գործողություն է, տարբեր թոքային ֆորմատներ են հիմա տեղի ունենում Երևանում, Հայաստանում, աշխարհում, բայց կարևոր մոտիվը թե ինչու ենք այս անում Որն է սրա նպատակը, որովհետև այն ինչ որ կտարբերակի smart talk-ը TED Talk-ից, օրինակ, հա, հենց այդ մոտիվն է, շարժառիթն է, որը որ հետևում ընկած է։ Եվ ոչ մեկ չի կարող ասել, միանշանակ մեր դարում ժամանակաշրջանում շատ դժվար է գնահատական տալ, դա լավ մոտիվ է, թե վատ մոտիվ է, լավ շարժառիթ է, թե վատ շարժառիթ է, բայց առնվազն պիտի անկեղծ լինենք, որ ասենք մենք սա անում ենք, օրինակ, բուհի մասին տեղեկացվածությունը բարձրացնելու համար։ Եվ եթե դա է նպատակը, բնականաբար մեր միջոցները ըստ այդմ տարբերվում են։ Սամվել ինչ որ բաներ ուզում ասել։ Հա, Անուշան, երևի տեղին կլինի հիշացնեմ smart talk-երի ինչ էինք մենք սկսել, Իդեպ ինչու եք սկսել դուք smart talk-երը։ Այդտեղից կարող է օգնի։ Տեսեք, Facebook-ում հատկապես հիմա ակտիվ են շատ մարդիկ, ովքեր քննադատում են ֆորմալ կրթությունը։ Նույնիսկ կան մարդիկ, ովքեր այնպիսի մտքեր են արտահայտում, որ ֆորմալ կրթությունը պետք չի, ոչ ֆորմալով են մարդիկ այսօր կարող են հաջողության հասնել ու տես նման մտքեր։ Ինչին ես ոնց ասեմ, բացարձակ դեմ եմ, ոչ այն պատճառով, որ ես ստացել եմ կատարյալ ֆորմալ կրթություն, ոչ, ես էլ իմ համալսարանի լիքը բաներ կարող էի քննադատել, բայց ես դրանով չեմ զբաղվում, ընդհակառակը փորձում եմ նպաստել, որպեսզի այդ թերությունները ներկայումս չլինեն ու աջակցել։ Հիմա smart talk-երը մենք սկսեցինք այն նպատակով, որ նույն մեր ֆորմալ կրթության համատեքստում մենք ունենք սահմանափակություններ։ Նույն մեր ծրագիրը լիցենզավորված է որոշակի պահանջների պետք է բավարարի։ Մենք ունենք դասախոսների որոշակի թիվ, որից ավել չենք կարող գնալ, այնտեղ ֆինանսավորման խնդիրներ ունի համալսարանը եւ այլն եւ այլն։ Եվ այդ առումով մենք որոշեցինք մենք ակտիվանանք ոչ ֆորմալ կրթության համատեքստում, համագործակցենք ոլորտի մասնագետների ու կազմակերպությունների հետ, որպեսզի եւ արդեն եկա թե ինչի սկսեցինք։ Նպատակներ մեր ուսանողների եւ շրջանավարտների, այսինքն մենք սկսեցինք կառավարում մագիստրոսական կրթական ծրագրի համար, բայց ի սկզբանե բաց արեցինք, որպեսզի հնարավորինս շատ մարդ շահի դրանից, եւ նպատակն է կառավարում մագիստրոսական կրթական ծրագրի ուսանողների
հմտությունների զարգացումը այնպես, որպեսզի նրանք ավարտելիս արդեն հնարավորինս շատ ունենան այն հմտությունները եւ կարողությունները, որը գործատուներին պետք է։ Եվ այդ առումով մենք համագործակցում ենք ինչպես ձեր պես մասնագետների հետ, ովքեր ոլորտում կայացած են ու կարող են ժամանակակից բովանդակություն փոխանցել, որը միգուցե մենք այս բանին չունենք այդ կարողությունը, այնպես նաև տարբեր կազմակերպությունների հետ, ովքեր շահագրգռված են, որպեսզի իրենք աշխատանքի ընդունեն արդեն որոշ չափով պատրաստի մասնագետներ կամ իրենք ցանկանում են նպաստել երկրի ընդհանուր պրոֆեսիոնալիզմի զարգացմանը, մեկ օրինակ բերեմ, մենք մյուս շաբաթ Synergy կազմակերպության հետ ունենալու ենք Synergy Days 8 օր, ամեն օր իրենց լավագույն մասնագետները անվճար train են անելու բոլոր մասնակիցներին, հիմնականում IT ոլորտում կառավարչական հմտությունների ու կարողությունների թեմաներով, ինչը բոլորին խորհուրդ եմ տալիս մասնակցել, որովհետև այդպիսի topic-ներ հայկական միջավայրում հայ մասնագետների կողմից չեք ստանա։ Լավ, մի քիչ երկար ստացվեց, բայց իրականում կարևոր է եւ ցանկացած ժամանակ, երբ որ դուք ձեր գործունեության մեջ, անձնական կյանքում կլինի, թե կազմակերպության գործունեության մեջ դժվարանում եք հասկանալ օրինակ այս այլընտրանքը ընտրել, որոշ այս այլընտրանքը, հա, նախապատվություն տալ թե մյուսին, միշտ վերադարձեք այդ ինչու հարցին, որովհետեւ շատ հաճախ մոռանում ենք այդ սկզբնական, հա, շարժառիթը ու հետո թվում է թե միլիմետր, բայց մեկ էլ շեղվում ենք ու հայտնվում ենք մի տեղում, որտեղ որ ի սկզբանե չենք էլ ուզում լինեինք, որովհետև այնքան ինֆորմացիան բարդ եւ խառնված է, որ այդ գծից դուրս գալը շատ հեշտ է լինում։ Առաջ անցնելով, հա, էլի խոսեցինք հարմարավետության գոտու մասին, այդ ինչու հարցը մեզ ցանկացած ժամանակ օգնելու է հաղթահարել մեր այդ հարմարավետության գոտին, որովհետև եթե մենք միանշանակ առաջնորդները իրենց ուղուն հանդիպում են բազմաթիվ արգելքներ եւ դիմադրություն։ Եթե չկա դիմադրություն, ուրեմն չկա փոփոխություն։ Եվ ինչքան դիմադրությունը մեծանում է, այնքան նշանակում է, որ այդ փոփոխությունը ել ավելի գուցե եւ տեղին է իրավիճակում, հա։ Եվ բնականաբար առաջնորդն է մարդ, եւ առաջնորդն շատ մեծ էլի գայթակղություն ունի, ինչ որ մի պահ ոնց որ ես ասում եմ վերադառնալ իր բանի վրա, հա, դիվանի վրա, տակ վերմակի տակ պարկի ու ասի չէ ինձ սա պետք չի։ Եթե ունենք այդ ներքին ինչու հարցի պատասխանը, մենք անդադ դիմադրում ենք այդ տակուկ մեր տեղը վերադառնալու գայթակղությանը եւ գնում ենք առաջ եւ ինչ որ մի պահ դա շատ կարեւոր է դառնում, որովհետեւ երբ որ այս բանաձևի մասին խոսեմ, առաջնորդը մի մարդ է, ով որ նախաձեռնություն է դրսևորում, ունի որոշակի տեսլական, փոփոխության տեսլական, ինչով է տարբերվում, հա, առաջնորդը այլ մարդկանցից, որովհետև ինքը տեսնում է մի բան, որը որ այլ մարդիկ չեն տեսել, ունի է տեսլականը եւ ունի է խիզախությունը եւ քաջությունը, որ այդ առաջին քայլը անի եւ այդ ուղին սկսի, հա, բայց ինչ որ մի պահ, երբ որ այդ պահին կարող է նույնիսկ ինքը չմտածի նրա մասին, իր կողքը հետևորդներ կան, թե չէ, բայց երբ որ ինքը արդեն օրինակ ճանապարհի կեսը անցնում է կամ գոնե ինչ որ հատվածը անցնում է, մեկ էլ երբ որ շրջվում է եւ տեսնում է, որ իր հետևից արդեն մարդիկ են գալիս։ Եվ այդ պահին, եթե դու հանձնվում ես, երբ որ դու հանկարծ թևաթափ ես լինում, որովհետև դու զգում ես, որ քեզ չի բավականացնում քո այդ ներքին դրդապատճառները եւ ուժը, հա, մինչև վերջ հասնելու, ստացվում է, որ դու բարոյական, հա, այդ պարտավորվածությունը ունես այն քո հետևորդների հանդեպ եւ պիտի նաեւ ուժ ունենաս, որ բերես հասցնես քո նախաձեռնությունը ավարտին։ Դրա համար եթե առաջնորդության մասին ենք խոսում, էլի առաջնորդության հազարավոր տեսություններ կան եւ ես բացարձակ չեմ պնդում, որ սա միակ բացարձակ իրական մոտեցումն է, բայց այն մոտեցումը առաջնորդության, որ մենք ունենք Grow-ում, համենայն դեպս հետևյալ երկու բաղադրիչներից է հիմնական բաղկացած. նախաձեռնություն եւ պատասխանատվություն այդ նախաձեռնությունը ավարտին հասցնելու, որովհետեւ դու պատասխանատու ես քո հետևորդների հանդեպ, դու պատասխանատու ես նաեւ այն գաղափարի հանդեպ եւ այն, հա, առաքելության հանդեպ, որը որ ի վերջո հաստատնել ես այդ պատասխանատվությունը, որ դա ավարտին հասցնես։ Հետևաբար, էլի հասկանում ենք, որ այս երկու բաղադրիչները պիտի տեղի ունենան։ Իսկ դրա համար պիտի դու գիտակից լինես, դու պիտի իմանաս ինչու ես դու այս ճանապարհը ընկել, որպիսի ճանապարհին այդ բոլոր մութ, հա, կողմերը եւ դժվարությունները հաղթահարես։ Եվ առաջնորդության մասին խոսելով նաև ուզում եմ նշել, որ հասկանում ենք
էլի իմ մոտեցմամբ, որ ուզում եմ ձեզ հետ այսօր կիսել, առաջնորդությունը առաջին հերթին ինքդ քեզ առաջնորդելու ունակություն է, հետո նոր այլ մարդկանց առաջնորդելու ունակություն։ Այսինքն, եթե տեսնում եք, այս պահին ես ավելի շատ խրախուսում եմ եւ ջատագով եմ հանդիսանում այն առաջնորդության, որը ավելի պատասխանատու է, որը ավելի գիտակից է, ու հենց մի քիչ հետո հենց այդ գիտակից առաջնորդության դպրոցի մասին նաև կուզեմ խոսել։ Երևի թե փորձեմ նաև մի փոքր արագ անցնել, որպեսզի հասցնենք ավարտին հասցնենք, հա, որովհետև թեման շատ մեծ է եւ հասկանում ենք, որ կարող ենք շեղվել, որպեսզի ամբողջական պատկեր լինի եւ հուսով եմ նաև հարցերի ժամանակ կմնա։ Եթե առաջնորդության մասին խոսում ենք, եթե ասում ժամանակակից առաջնորդություն, ինչ է ինքը հենց ժամանակակից բառը առանձնացնում, որովհետև կարծես թե առաջնորդություն է։ Ժամանակակից բաղադրիչը ենթադրում է այս նոր եզրույթը, հա, տերմինը VUCA աշխարհ, եւ եթե խոսում ենք ժամանակակից առաջնորդության մասին, միանշանակ այս տերմինը եզրույթը պիտի ակնարկենք, հա։ VUCA-ն հապավում է, որ այս 4 բաղադրիչներից է բաղկացած, ընդհանուր առմամբ, եթե իմաստը մեկնաբանենք, այն մասին է, որ աշխարհը ինչպես այս տարվա սկզբին, հա, աշխարհը ցուրտ է եւ խաբուսիկ այդ բանով սկսեցինք, պարզվեց, որ ինչ-որ մի բան կա այս իրականության մեջ, աշխարհը շատ ավելի բարդ, փոփոխական եւ հակասական է դարձել։ Եթե նախկինում կարելի էր շատ ավելի հստակ կանխատեսել, պլանավորել, ասել սա ճիշտ է, սա սխալ է եւ իհարկե միշտ էլ անորոշություն եղել է, բայց ոչ այս աստիճան։ Հիմա ապրում ենք մի ժամանակահատվածում, երբ երեկվա իրականությունը օրվա երկրորդ կես իրականության հետ կարող է ընդհանրապես այսօրվա էլ չհամապատասխանի, հա։ Եվ շատ փոխկապակցված են բոլոր երևույթները։ Նույն օրինակ հիմա էլի այս համավարակի մասին եթե խոսենք, թվում է թե առողջապահական խնդիր է, բայց առողջապահական խնդիրը հանգեցնում է տնտեսական խնդիրների, տնտեսականը սոցիալականի, սոցիալականը արդեն հոգեբանական ինչ-որ խնդիրների է հանգեցնում։ Մենք տեսնում ենք, որ մի օղակում նույնիսկ չնչին փոփոխությունը հանգեցնում է շղթայական համակարգային մեծ փոփոխությունների եւ որպես առաջնորդ պիտի գիտակից լինենք էլի, որ այն ինչ որ մի օղակում կտեղաշարժենք, ազդելու է այդ բոլոր բաղադրիչների վրա եւ հարց է առաջանում. Արդյոք մի առաջնորդը, հա, որ նախկինում այսպիսին էր, հա, մոտավորապես այդ բուրգը, կար վերևում առաջնորդ Եվ կային ներքևում հետևորդները, ենթադրենք կազմակերպության աշխատակիցները։ Եվ այս մի առաջնորդը գիտեր միակ ճիշտ ուղին եւ բոլորին ասում էր, որ միակ ճիշտ ուղին սա է, մենք գնալու ենք այս ուղիով։ Հիմա երբ որ ամեն ինչ այդքան բարդ, հակասական, փոփոխական, ոչ միանշանակ է, արդյոք կա մի առաջնորդ, ով կարող է պնդել, որ սա ճիշտ ուղին է եւ պիտի անենք այսպես։ Իմ մոտեցումը միանշանակ չկա։ Եվ առաջնորդությունն էլ հետևաբար ձևափոխվել է։ Այստեղ առաջանում են առաջնորդի վախերը։ Բա եթե ես չգիտեմ, ինձ չեն վստահի։ Բա եթե ես չասեմ, որ ճիշտը սա է, ել ես ինչ առաջնորդ։ Դրա համար ժամանակակից առաջնորդության ճգնաժամը հենց դրանում է, որ իներցիայով մենք շարունակում ենք այն նախկին առաջնորդական մոտեցումները, որ եթե ես ղեկավար եմ, հա, մանավանդ եթե դու ղեկավար հաստիքում Եվ ի պաշտոնե ունես այդ պատասխանատվությունը բոլորի համար ճիշտ տարբերակը իմանալու, բնականաբար դա շատ մեծ ճնշում է գործադրում առաջնորդի վրա, որ ինքը պարտավորված է զգում ճիշտ տարբերակը իմանալ, բայց խնդիրը այն է, որ ճիշտ տարբերակ հնարավոր է եւ չկա, ու պիտի առաջնորդ ունենա այն խիզախությունը էլի, որ ասի գիտեք, ես ճիշտ տարբերակը չգիտեմ, եւ դա ոչ թե իր թուլության մասին է խոսում, այլ իր բաց լինելու մասին է խոսում, որ եկեք մենք միասին բացահայտենք, գտնենք նոր մոտեցումները։ Այո, դեռևս առաջնորդը շարունակում է պատասխանատու մնալ, որովհետև եթե դու այդ հաստիքում ես, մանավանդ եթե դու այդ հաստիքում ես եւ այդ դերում ես, որ քեզ տվել են այդ մանդատը, այսպես ասած, հա, դու էլի հիշում ենք առաջ նախաձեռնություն եւ պատասխանատվություն։ Պատասխանատվությունը քո վրայից ոչ մեկ չի հանել, բայց թե ինչ ձևով ես դու այդ արդյունքին գալիս նախկինում ու հիմա իրարից շատ տարբերվում է։
մի դիտարկում կիսեմ, որովհետև վերջում կարծում եմ արդեն չենք հասցնի, նույն այդ առաջնորդների քարտեզ գնահատման ծրագիրը երբ որ անում էինք, իմ համար երևի ընդհանրական, եթե ասեմ, ամենամեծ բացահայտումների դիտարկումներից մեկը, չասեմ շոկային, բայց իրոք շատ մեծ բացահայտում էր, որ այն մասնակիցները գնահատման ծրագրից մենք ունեցանք 160 մասնակից մոտավորապես, այն մասնակիցները, ովքեր ընտրում էին ավելի կոշտ առաջնորդության, ավանդական առաջնորդության մոտեցումները գնահատման ծրագրին, այն մարդիկ, ովքեր մասնակցել են ավելի լավ կպատկերացնեն, որոշակի իրավիճակներում, հիմնականում ձախողում էին։ Այն մասնակիցները, ովքեր ավելի ընտրում էին ներգրավող, ճկուն մոտեցումներ եւ չէին վախենում այդ ազատությունը տալ մարդկանց եւ ներգրավել, իրենք հաջողության էին հասնում, թե արդյունքի տեսանկյունից, թե թիմի բարոյահոգեբանական տեսանկյունից, որովհետև ասեմ, որ կողքից դիտարկելը դա շատ տարօրինակ էր, որովհետև նույնիսկ մենք որպես դիտարկողներ շատ հաճախ ներքին ինչ-որ անհանգստություն ունեինք, որ չէ որ վերահսկողությունը թողնելով կարծես թե ամեն ինչ հեսա բան կլինի, վարի կգնա, հեսա կտեսնենք, որ գործընթացը բոլորովին վերահսկողությունից դուրս է գալիս եւ այլն, մենք էլ տեսնում ենք, որ չէ, արի ու տես, որ երեք այդ ցիտատին էլի հանդիպեցի Հեմինգուեյի ամենալավ ձևը իմանալու արդյոք դու կարող ես մարդկանց վստահել թե ոչ, մարդկանց վստահելն է, որովհետեւ երբ որ դու այդ վստահությունը տալիս ես, կասկածում ես վստահեմ թե չվստահեմ, մի անգամ վստահի տես կարող ես վստահել թե չէ։ Դեպքերի մեծամասնությունում, այն ինչ որ ես դիտարկում եմ վերջին տարիներին, հետևյալն է, եթե դու մարդկանց տալիս ես այդ ազատությունը եւ վստահում ես իրենք դա արդարացնում են։ Բայց եթե դու միևնույն է հոգու խորքում որպես առաջնորդ մտածում ես, որ իրենք դա չեն կարողանա անեն, որ իրենք թույլ են, որ իրենք այդ ունակությունը չունեն, իրանք ձախողում են, որովհետև մարդիկ շատ լավ զգում են ի վերջո իրենց այդ պատասխանատվությունը տվել են, կիսել են իրենց հետ թե չեն կիսել։ Եվ սա շատ մեծ կոչ է կազմակերպությունների ղեկավարներին, որովհետև որպես նաև HR մասնագետ, ես տեսնում եմ, որ հիմնական այդ ճգնաժամը այս մանավանդ այս անորոշ իրավիճակում դրանից է գալիս, որ մարդիկ իրենց վախերից ելնելով շատ հաճախ չեն տալիս այդ ազատությունը եւ վստահությունը եւ ստացվում է, որ եթե էլի հենց այդ գիտակից առաջնորդության մոդելն էլ է դա նույնն ասում, եթե մենք ի սկզբանե նախատրամադրված ենք, որ մարդիկ չեն կարողանալու, կարծես թե մենք իրանց չենք վստահում ու ստացվում է այնպես, որ մեր ենթադրությունը հաստատվում է, որ այ գիտենք, որ չեն կարողանալու, բայց ամեն ինչ հենց այդ տրամադրվածությունից է գալիս։ Մի խոսքով տեսնում ենք, որ այս բուրգը շրջվել է եւ պահանջում է շրջումը, այսպես ասած։ Հիմա հարցը այն է, որ շատ հաճախ մանավանդ ղեկավարները դիմադրում են այդ շրջելու գործընթացին եւ ստացվում է, որ ոնց որ գործընթացները բնականon պահանջում են բուրգի շրջում, բայց իրենք ասում են, չէ, մենք պիտի հին ձևով առաջնորդենք եւ ինչ որ անհամապատասխանություն է այստեղ տեղի ունենում արտաքին միջավայրի ժամանակի պահանջի, հրամայականի, ինչպես ասում են, եւ հաստատի գործող ընթացակարգերի միջև։ Երկու հիմնական մոտեցման մասին եմ ուզում խոսեմ, մի քիչ նաեւ, այսպես ասած, hard content տալու հետ կապված։ Նախ կուզեմ հարցնեմ, արդյոք խմբում կան մարդիկ, ովքեր անգլերենի հետ որևէ դժվարություն կունենան, որովհետեւ ենթադրելով էլի իմ ենթադրությունն էր, գուցե եւ սխալ, որ բուհի շրջանավարտներ են լինելու, երկու հոլովակներ են պատրաստել, որոնք երկուսն էլ անգլերեն են։ Եթե կա որևէ դժվարություն անգլերենով հոլովակը նայելու, կխնդրեմ շատ անկեղծ չաթում գրել եւ մենք այդ դեպքում հիմա հոլովակները չենք դիտի, այլ հուղումները կտեղադրենք կամ կդիտենք ուղղակի ներողություն կխնդրենք այդ մասնակիցներից։ Կարծես չկան դեմ մարդիկ, ուրեմն դիտենք։ Ես կխնդրեմ այդ դեպքում հղումները ադապտիվ առաջնորդության հղումը տեղադրվի հիմա չաթում, ինչու ես ընդհանուր էկրանին չեմ կիսում, որովհետև սովորաբար
երբ որ ես էկրանը հիմա share եմ անում վիդեոյով, որակը շատ ընկնում է եւ մարդիկ չեն կարողանում նայել, հա, եւ որակը չի թույլ տալիս նորմալ նայել։ Դրա համար հղումը կխնդրեմ, որ տեղադրվի հիմա եւ մասնակիցները իրենց մոտից, հա, իրենց համակարգիչներից կամ այն սարքերից, որ կան, այդ նայեն եւ դրանից հետո կքննարկենք արդեն։ Ուղղակի mute կխնդրեմ այդ ժամանակ անեք, որպեսզի իրար չխանգարենք, հա, ձայների առումով։ Լավ, լինքը ունենք արդեն։ Սա հենց ադապտիվն էր, չէ՞։ Այո, սա ադապտիվն է։ Շատ լավ, կխնդրեմ, որ նայենք մի քանի րոպե, ինքը 4 րոպե էլ չի տևում, այնպես որ 4 րոպե հետո մենք կշարունակենք։ Անուշան, միգուցե համենայն դեպս ես միացնեմ, որովհետև մենք live դիտողներ ունենք, ովքեր լինքը չեն ստանում։ Շատ լավ։ Այդ դեպքում կխնդրեմ ամեն դեպքում ուրեմն միացվի, որպեսզի live դիտողներն էլ կարողանան նայել։ Ես stop share անեմ։ Of our own context. But it's a place we don't spend much time in because we want to leap into action. But when we win the urge to get things done immediately and start entertaining multiple interpretation of what we see, multiple explanation of what happens, little by little we climb up a ladder. We start seeing more than one thing, more than one reason, more than one way things are. We are on our way to the balcony, above the day-to-day fray, a fresh new perspective where we begin to see differently. Two very distinct kinds of work get into focus from the balcony. The kind of work is dealing with technical problems, the expertise-driven deliverables that require efficient execution based on current know-how, control, following of procedures. Technical work is the work that you do every day for 90% of the time in your day-to-day job. For this work, clear authority structures provide a routine of protection, order, and direction. Great work like this is performed every day through procedures, plans, known responses in every organization. Yet, this is not the work of leadership. There is another kind of work, much smaller and much harder to make out and very murky, is the work of dealing with adaptive challenges. A very different kind of work we don't have yet an instruction manual for. Work for which much more than a quick fix is required. Work that requires people to rethink their own values, loyalties, and habits. This is the work of leadership, and the only way out is engaging consciously and collectively in learning, unlearning, and relearning to build what's next in the middle of uncertainty and ambiguity. Now, this work is no more than 10% of what you do every day. But this work is about dancing on the edge of what you know, or what you expect, or what you consider true, or what you would do by default. It's a place where you need to experiment with a sense that things may go well or things might go wrong. And you can do it alone. You gather a group of people willing to roll up their sleeve, and factions quickly surface. A group of people are in favor, people they're against. Others, they are okay with the status quo. They sense the danger and do an unspoken calculation of what's at stake if progress make. The risk of that they may lose status, appear incompetent, disappoint people they care about, look bad. Inevitably, conflict arises. Your job will be to orchestrate the conflict as people in this work become fearful, their expertise, authority, security being challenged, insufficient, or not helpful. Yet, the work of leadership here is holding people through this loss. Imagine having a hand on a thermostat
turning the heat up and down to keep people fired up enough around purpose without having them boil over at their own source of uncertainty. Finally, you reach a sweet spot of leadership, where innovation flows and people start asking new questions, speaking the unspoken, questioning their own assumptions, test driving novel practices, building fragile new partnerships across organizational lines. And in doing this, they start making progress on critical issues together. Շնորհակալություն, այսինքն հասկանում ենք, որ էլի հոլովակը այն մասին էր հիմնականում, որ մեր ժամանակի 90%-ը մենք հիմնականում ծախսում ենք մեր տեխնիկական ինչ-որ խնդիրներ լուծելու վրա, գործերը օրինակ, հա, նույնիսկ որպես անհատ, մենք մտածում ենք ոնց անենք, գործից հասցնենք տուն գնանք, ոնց հասցնենք օրինակ այս հանձնարարությունը կատարենք, ոնց հասցնենք այս, չգիտեմ, վերջնաժամկետին, ոնց հասցնենք այս հաշվետվությունը հանձնենք, դրանից հետո գուցե ինչ-որ կենցաղային հարցեր, մանավանդ եթե ունեք ընտանիք, երեխաներ եւ այլն, այդ ամեն ինչի շատ ավելի այլ կազմակերպչական հարցեր են ավելանում, բայց այդ ամեն ինչի մեջ մենք շատ հաճախ չենք ունենում այն հնարավորությունը, որ մտածենք լավ, իսկ արդյոք ես անում եմ այն ինչ որ օրինակ ուզում եմ անեմ, արդյոք ես առհասարակ այն ամեն ինչի ինչ որ ես անում եմ, հա օրինակ որպես կազմակերպության ղեկավար, որպես թիմի ղեկավար, ես ուզում եմ հասցնեմ, որ իմ բաժինը օրինակ այս վերջնաժամկետին այս պրոյեկտը հանձնի, բայց գուցե առհասարակ այդ պրոյեկտը անիմաստ է անել, գուցե առհասարակ այս պահին դա տեղին չի, որովհետև մենք էլի այդ իներցիայից դրդված շատ հաճախ չենք ունենում այդ հնարավորությունը, ես ինքս ունեցել եմ շատ հաճախ, հա, այդ փուլերը կյանքում, երբ որ դու հանդիպումից հանդիպում վազելով, մանավանդ էլի այս օրերին, երբ որ օնլայն է ամեն ինչ, դու մի լինքից անջատվում ես, մյուս լինքին ես անցնում, արագ, բայց վերջում օրվա մեկ էլ զգում ես, որ բավարարվածություն դա քեզ չի պատճառել, հա, որովհետև այդ 10% ընդամենը 10% ժամանակի, որ մենք կարող էինք հատկացնել մտածելու, թե առհասարակ կարող է այս ամեն ինչը պետք է դնել մի կողմ ու չանել ուղղակի, հա, ժամանակակից առաջնորդը ու ադապտիվ առաջնորդության դպրոցը հենց այդ մասին է, որ դուք որպես ժամանակակից առաջնորդ պիտի մի պահ վեր կանգնեք այդ իրականությունից, ձեզ կողք դնեք այդ իրականությունից եւ առհասարակ մտածեք արդյոք ամեն ինչ ճիշտ է արվում, արդյոք ոչ թե տեխնիկական հարցերի մասին մտածեք, այլ հիմնական իմաստի եւ այլ էլի այդ ինչու հարցին վերադառնալու եւ երբ որ դուք զգաք, որ ինչ որ մի բան այնտեղի չի ունենում, դուք մենակով չեք այդ հարցերը լուծելու, այլ որպես հենց այդտեղ առաջնորդ, դուք հրավիրելու եք այլ մարդկանց, որ իրենք էլ տեսնեն երևույթները, հա, ձեր պատասխանատվությունը ու դերը որպես առաջնորդ, ընդամենը իրենց ցույց տալն է, որ գուցե մենք կարիք ունենք վերաիմաստավորելու այս գործընթացը եւ միասին կարողանանք երևույթները ինչ որ ձևով ձևափոխենք, որպեսզի բոլորիս համար, հա, ավելի արդյունավետ եւ ավելի գոհացնող գործընթաց տեղի ունենա։ Այստեղ ժամանակ հիմա շատ չենք ունենա մտածելու, բայց ես ձեզ կհրավիրեմ անպայման այս հանդիպումից հետո էլ մտածել որոնք են այն տեխնիկական խնդիրները, որոնց դուք ժամանակ եւ էներգիա եք հատկացնում ձեր կյանքում լուծելու, եւ որոնք են ներքևում, հա, այդ այսբերգի անտեսանելի հատվածում թաքնված ադապտիվ դժվարությունները, որովհետեւ հիմնականում այն ամեն ինչը, ինչ որ մենք անում ենք, տեխնիկական խնդիրների լուծում է։ Ոնց հասցնեմ, ոնց անեմ, ես անեմ, թե ուրիշ մեկին հանձնարարեմ, որ ժամին դա անեմ, դա կազմակերպչական տեխնիկական հարցեր են, բայց սովորաբար դրա ներքևում անտեսանելի ադապտիվ լուրջ դժվարություններ կան, որոնք որ իրականում խոչընդոտում են այս տեխնիկական աշխատանքի իրականացմանը, եւ դրանք են հարցերն են, որ արդյոք ես ճիշտ բան եմ անում, արդյոք առհասարակ սա ճիշտ գործողություն է, ինչն է որ անհանգստացնում է ինձ, ինչն է որ անհանգստացնում է իմ հարազատներին, ինչն է որ գուցե եւ ես զգում եմ, որ իմաստ չունի անել, հա, այս հարցերը, որոնք որ իրականում մի քիչ վախենալու է այս հարցերը ինքդ քեզ տալ, որովհետեւ շատ հաճախ այդ հարցերը տալուց դու կարող ես իրոք բացահայտես, որ
իրոք չարժի եւ իմ արած աշխատանքի, չգիտեմ, 90%-ը անիմաստ է, բայց ինչ որ մի պահի միևնույն է իմաստ ունի ու հենց առաջնորդը դրանով է ավելի խիզախությամբ տարբերվում, որ ինքը իրեն այդ հարցերը տալիս է եւ օգնում է, որպեսզի մարդիկ էլ սկսեն երևույթներին նայել, հա, այդ աչքով։ Այս սուպի օրինակը ես այս օրինակը գողացել եմ, չեմ գողացել, բայց վերցրել եմ ներկայիս կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը, ով ադապտիվ առաջնորդության մասնագետ, շատ լավ մասնագետ է, ինքն էր ժամանակին, հա, այս օրինակը բերում, որ մենք ունենք տարբեր բաղադրիչները սուպի, հա, եւ իրենք կան, այսպես թե այնպես, այսինքն մարդիկ, երևույթներ, ռեսուրսներ, այս բոլոր բաղադրիչները կան եւ ունենք այս, հա, թավան, որի մեջ պատրաստվում է այս ճաշը։ Ադապտիվ առաջնորդը այն մարդն է, ով որ ընդհանրապես փորձում է հասկանալ ինչ համամասնությամբ պետքա, հա, այս ճաշը պատրաստվի, ինչ ջերմաստիճանով պատրաստվի, ինչ որ մի պահերի մի քիչ ավելի թեժացնելով, ինչ որ մի պահի կրակը մի քիչ իջացնելով, ինչ որ պահի համեմունքը ավելացնելով կամ քչացնելով, բայց իրականում դու բաղադրիչները չես փոխում։ Ժամանակակից առաջնորդը ոչ թե փոխում է այդ բաղադրիչները, այլ ընդհանրապես հասկանում է, թե այս ճաշը, որն է այն օպտիմալ, հա, համամասնությունը, որ այս ճաշը համով ստացվի վերջո, դրանով է ինքը տարբերվում։ Եվ երկրորդ մոտեցումը, որի մասին ուզում եմ էլի ձեզ պատմեմ, չնայած իրանցից ամեն մեկը շատ մեծ է, բայց ուղղակի ձեզ, այսպես ասած, food for thought, հա, ուզում եի, որ մի քիչ ինֆորմացիա լինի, որ հետո նաև հրավիրեմ ձեզ արդեն ինքնուրույն հետազոտելու կամ գուցե համատեղ հետազոտենք, գիտակից առաջնորդության մոտեցումն է, որը էլի ես կխնդրեմ երևի թե հոլովակը հիմա տեղադրենք, որպեսզի հոլովակով նայենք, հա, կարճ, թե ինչ է իրենից ներկայացնում այս գիտակից առաջնորդությունը, որը ես շատ համակրում եմ այս մոտեցմանը։ Էլի, հա, կխնդրեմ, որ Սամվելը էլի հեռարձակի, նաև լայվով, որպեսզի տեսնենք, ես top share անեմ հիմա։ Չիմյանում։ Մեկ րոպե, Անուշ ջան։ Հիմա եղավ։ Չի ուզում։ Չի ուզում այսօր։ Իրապես մի հատ ես փորձեմ։ Ոնց որ եղավ, լավ։ Եղավ, լավ։ Location. Brought to you by the Conscious Leadership Group. Find them on the web at www.conscious.is. Animation by Graham Franks. www.grahamfranks.com. One question that conscious leaders ask themselves over and over is, where am I? To support leaders in locating themselves as they ask the question, where am I? We offer this tool, a line, a simple black line. At any moment, all leaders and all people are either above the line or below the line. Our location describes how we're being with what is occurring in life right now. If we're above the line, we are open, curious, and committed to learning. If we are below the line, we are closed, defensive, and committed to being right. Stop right now and simply ask yourself, where am I? In this now moment, am I above the line or below the line? Typically, when people are below the line, they believe certain things about the world. For example, they believe there is not enough. It could be that there's not enough money, or time, or space, or energy, or love. People below the line also believe that their story about the situation is right. People below the line also believe that there is a threat out there. Something or someone is threatening their desire for approval, control, or security. And people below the line see the situation as serious. The deeper below the line they are, the more serious things look. People below the line tend to behave certain ways as well. They tend to cling to an opinion, find fault and blame, gossip, explain,
rationalize and justify, get overwhelmed, and avoid conflict or pursue conflict for the sake of winning. When people are above the line, they believe that learning and growing are more important than being right. They believe that all people and circumstances are their allies, here for their growth. They believe that from a distance, almost everything is funny. People above the line live in curiosity, listen deeply, speak unarguably, question all their beliefs, and live a life of play. Now, knowing what you know about being above or below the line, where are you? One thing to know as you consider this question: we're hardwired to go below the line. Literally, our brain is programmed to perceive threat, and when it does, a chemical cocktail courses through our veins, and we go below the line. This reaction was designed to help us survive in the presence of a real threat to our physical survival. An issue for modern-day leaders is that often our brains can't tell the difference between a threat to our physical survival and a threat to our ego or identity. We react and get defensive when we experience a threat to our ego. So in many ways, being below the line is natural and normal. But when we are below the line, we're not in a state, literally brain state, of high creativity, collaboration, innovation, and relational connection. We're simply trying to survive. Leaders today can't thrive if they're in survival mode. So the first activity of conscious leadership is location, location, location. In this now moment, where am I? Telling ourselves and others the truth about our current location begins the great conversation. Շնորհակալություն։ Ինչ հարցեր առաջացան ձեզ մոտ կամ ինչ մտքեր առաջացան այս նայելուց։ Հետաքրքիր է։ Այս շատ բարձ իրոք վարժություն է ու էլի ես գտից վերև եմ, թե գտից ներքև եմ եւ ժամանակակից առաջնորդները պիտի իրոք ցանկացած պահի, հա, էլի կարողանան պատասխանել ես գտից վերև եմ գտնվում, թե գտից ներքև եմ գտնվում։ Ընդ որում բնական է, որ շատ հաճախ մենք որպես մարդ, ինչպես նաեւ հոլովակում էլ ասվում է, հա, մենք այնպես ենք ծրագրավորված, որ ցանկացած վտանգի դեպքում միանգամից սկսում ենք պաշտպանվել, սկսում ենք մեղադրել, փակվում ենք, որովհետև դա մեր ֆիզիկական ինքնապաշտպանության իրոք ռեֆլեքսը ու բնազդն է, որը շատ ուժեղ է միանշանակ։ Հետևաբար ինչ որտեղ մենք պիտի մեր օրգանիզմին դեմ գնանք, որպեսզի կարողանանք այդ պահին այդ բնազդը հաղթահարել։ Հարցը այն է, որ շատ հաճախ, երբ որ մենք առօրյայում ինչ-որ կոնֆլիկտ ենք ունենում կամ թեկուզ նույն առաջնորդության կամ ղեկավարման հետ կապված, երբ որ մեր հետևորդը մոտենում է ու ընդհանրապես մեզ հարցնում է, բայց ուր ենք գնում, մենք դա անցալում ենք որպես մեղադրանք, որ բայց ոնց որ սխալ ուղղությամբ ենք գնում, ոնց որ դու սխալ ես, ոնց որ դու արժանի չես, որ մեր առաջնորդը լինես, ու արդեն մեր մեջ ենթագիտակցաբար առաջանում է հակահարցակվելու զգացողությունը։ Այնինչ Եթե մենք այդ հարցը դիտարկեինք որպես պարզապես հարց, որ մարդը հարց է տալիս ընդամենը, ինչի ես դու այս բանը անում, ինչի ենք մենք այս ուղղությամբ գնում, մենք կարող ենք դրա մեջ իրոք տեսնել ինչ-որ հետաքրքիր բացահայտումների աղբյուր, որ այո, եթե առաջացել է այդ հարցը, ուրեմն հարցը տեղին է, արի իրար հետ մտածենք, արդյոք մենք ճիշտ ուղղությամբ ենք գնում։ Այսինքն մեր էլի ֆիզիկական վտանգը եւ մեր ինքնասիրությանը վտանգը շատ հաճախ մենք նույնացնում ենք եւ սկսում ենք հակահարցակվել։ Հիմա էլի ինչով է սա կապված առաջնորդության հետ, որ այն պահին, երբ որ մենք գտնվում ենք գծից ներքև, մենք մեղադրում ենք, մենք անդադ անկախ նրանից իրականում իրավիճակը վտանգավոր է թե չէ, մենք ուզում ենք հաղթել, ուզում ենք ճիշտ լինել, հա, եւ նույնիսկ եթե դիմացինը իրականում էլի անմեղ հարց էր տալիս, մենք արդեն մրցակցության մեջ ենք մտնում իր հետ։ Եվ ժամանակակից առաջնորդը այդ պիսով կորցնում է ինչ որ զարգացման հնարավորություններ, հա։ Հիմա ձեզնից շատերը ես վստահ եմ, որ էլի գուցե եւ վերջում ասեն, որ բայց մենք տենց էլ չիմացանք ինչպես լինել առաջնորդ, որովհետեւ մենք շատ հաճախ ունենք այդ կարծրատիպը մեր մեջ, որ առաջնորդը մի մարդ է, ով որ սենց ուժեղ, նույնիսկ այն նախկին դասական տեսությունները առաջնորդության հենց տեսությունը կոչվում էր great man theory,
որը great ուժեղ մարդու, ընդ որում տղամարդու տեսություն։ Առաջնորդը նախկինում մեկն էր, ով ուժեղ էր, ով սենց էլի հզոր էր, գիտեր բոլոր հարցերի պատասխանները։ Բայց շատ հաճախ հիմա էլի ձգտելով առաջնորդ լինել, մեզ թվում է, որ դա նշանակում է լինել ավելի ճիշտ, ավելի ուժեղ, ավելի խելացի, ինչ որ բանով ուրիշներից ավելի։ Բայց ժամանակակից էլի աշխարհը պահանջում է ավելի բաց լինել, պահանջում է ընդունել, որ մենք միասին ենք այս ուղու մեջ եւ եկեք փորձենք շատ լուրջ դրան չնայենք, որտեղ համարձակցություն չի, մենք միասին փորձում ենք ինչ որ տեսլականներ, ինչ որ գաղափարներ իրականացնել։ Այս 4 մոտեցումները լրիվ չեն պատմի, ընդհանրապես էլի է գիտակից առաջնորդության դպրոցը ասում է, որ կան 4 առաջնորդության ձևեր, որոնցից մեկի մասին երևի թե կխոսեմ, as by me type of leaders, ներողություն, to me type of leaders, մարդիկ, ովքեր որ շատ հաճախ ընդ որում այս մարդիկ զբաղացնում են ղեկավար պաշտոններ, իրենք փաստացի նույնիսկ առաջնորդի գուցեև դիրք ունեն, էլի իրենք 4-ն էլ գոյություն ունեն, 4-ն էլ կարող են լինել առաջնորդ, բայց տարբեր ձևով են բնորոշվում։ Այս to me type of leadership-ը այնա, որ մարդիկ անդադ օրինակ հարցնում են, ինչի իմ հետ հենց այս բանը տեղի ունեցավ։ Ով է մեղավոր, որ այս բանը տեղի ունեցավ, հա, այսինքն ինչ որ մեղադրական եւ այլ մարդկանց մեջ պատասխանատվություն, այլ մարդկանց վրա պատասխանատվություն դնելու ձգտում կա, հա։ Եվ շատ հաճախ մենք տեսնում ենք էլի ղեկավարներ եւ առաջնորդներ, ովքեր անդադ փորձում են ինչ որ մեկին մեղադրել, որ ինքն էր մեղավոր, որ սենց եղավ եւ այլն եւ այլն։ Բայց դա իրականում էլի կարճաժամկետ արդյունավետություն եւ օգուտ է ունենում, որովհետեւ ի վերջո մարդիկ հասկանում են, որ այս մարդուն չեն կարող վստահել եւ իր հետևից գնալ եւ ինքը նաեւ ինչ որ թունավոր բան ունի։ Այս մեղադրանքը օրինակ ես ինքս էլ եմ հիմա հաճախ նկատում, որ մեր հասարակության մեջ շատ էլի տարածված է մոտեցումը, որ ինչ որ մեկն է պատասխանատու, ինչ որ մեկն է մեղավոր, այնինչ գիտակից առաջնորդությունն ասում է, որ մենք պիտի պատասխանատվությունը վերցնենք մեր վրա եւ ընդունենք, որ չկանք մենք եւ չկան ուրիշ մարդիկ, հա, եւ բոլորս մի նպատակի համար ենք աշխատում։ Երևի թե այս դրա վրա կուզեմ կանգ առնել, որովհետեւ ժամանակը սահմանափակ է։ Միակ բանը, որ այս ամեն ինչից հետո կուզեմ, որ ինքներդ ձեզ համար ձեր ապագա առաջնորդության պատկերը կարողանաք առնվազն պատկերացնել, սկսած նրանից, թե էլի ինչու եք դուք անում են, ինչ որ դուք անում եք, եւ երբ որ դուք ձեզ ապագայում եք պատկերացնում, ինչպիսի տեսք ունեք դուք, ինչ եք անում, ինչով եք զբաղվում, ինչպես եք խոսում, ինչ գիտեք, ովքեր են ձեզ շրջապատում, մենք ինքներս ենք գծում, հա, մեր առաջնորդության օղին, մենք ինքներս ենք մեզ կերտում որպես առաջնորդ, եւ դա այդ մի բանը միանշանակ ուզում եմ ձեզ հրավիրել, որ մենք գիտակից կերպով ընտրենք այն առաջնորդության ուղին, ճանապարհը եւ մոտեցումը, որով որ անցնելու ենք, հա։ Մենք վստահ այդ բանը կարող ենք անել, պատասխանատվությունը ինքներս մեր կյանքի համար վերցնելով եւ այդ ժամանակ կտեսնենք, որ երբ որ մենք ել ինքներս ենք այդ պատասխանատվությունը վերցնում, հա, եւ հետեւում մեր տեսլականին, մարդիկ մեզ վստահում են եւ մեր հետևից գալիս են։ Շնորհակալություն, հաճույք ստացեք այս ուղևորությունից։ Եթե կա ժամանակ հարցերի համար, սիրով հարցերին կպատասխանեմ այստեղ կամ թեկուզ հանդիպումից դուրս։ Շնորհակալություն Անուշ ջան, շատ հետաքրքիր էր։ Ինձ տարբեր ուղիներով գրում էին, որ շատ հետաքրքիր է անցնում Facebook Messenger-ով, այդպես կոմենտներով, այնպես որ հիմա էլ տեսնում ենք մասնակիցները արձագանքում են։ Եթե կան հարցեր, եկեք 2-3 հարց վերցնենք։ Հարցեր կամ նաև մտքեր, որովհետև իրականում ես չեմ հանդիպել կամ շատ քիչ եմ հանդիպել առաջնորդության այս մոտեցումների վերաբերյալ դասընթացներ ու մեկնաբանություններ։ Դրա համար ինձ հետաքրքիր է նաև ձեր արձագանքը այն մասին, ինչքանով եք տեսնում, որ այսպիսի առաջնորդությունը ինչ ուժեղ կողմեր ունի կամ սահմանափակումներ ունի, ինչքանով եք տեսնում, որ սա ձեզ համահունչ է։ Լիաննա Գալստյանը ձեռք է բարձրացրել։ Լիաննա, ունեք ասելի։
Այո, բարև ձեզ, նախ շատ շնորհակալություն նյութը բովանդակալից եւ հետաքրքիր ներկայացնելու համար։ Ես ուղղակի զուտ ուզում եմ ձեր կարծիքը իմանալ։ Շատ են այդ հարցի շուրջ շատ տարակարծիք են մարդիկ, թե առաջնորդ ծնվում են, թե դա նույն։ Ես անձամբ մտածում եմ, որ առաջնորդ ծնվում են, իսկ դուք ինչպես եք կարծում որպես մասնագետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, իրոք տարածված հարցն է եւ ամենաբարդ հարցն է։ Գիտեք, ես կարծում եմ, որ յուրաքանչյուրս, երբ որ ծնվում ենք, միանշանակ ես կարծում եմ, որ ինչ որ մի իմաստ կա մեր կյանքի մեջ։ Այսինքն ամեն մեկս ինչ որ մի առաքելություն, ինչ որ մի անելիք ունենք այս աշխարհում, ինչքան էլ տենց ինչ որ բան ֆատալիստական չհնչի, եւ ես հակված եմ առհասարակ մտածելու, որ եթե մենք ավելի բաց լինենք նրա հանդեպ, թե մեզ մոլորակ ինչեր է ասում, կամ չգիտեմ, կյանքը ճակատագիրը մեզ ինչ է հուշում, կապը չկորցնենք, ինչ որ կրոնական բաներ չի, այլ իրականում ուղղակի բաց լինենք, հա, այն ամեն ինչի հանդեպ, ինչ որ տեղի է ունենում եւ ինչա մեզ կյանքը հուշում, մենք բոլորս կհասկանանք եւ կնկատենք, թե ինչ ուղի պիտի անցնենք եւ ամեն մեկս մեր չափով ինչ որ մի գործընթաց, ինչ որ մի մարդկանց խմբի կառաջնորդենք դեպի մեր այդ ճանապարհի նպատակի իրականացումը։ Հարցն այն է, որ շատ հաճախ մենք ուղղակի փակվում ենք մեր վախերի, մեր, չգիտեմ, ինչ որ բարդությունների հետևում եւ կորցնում ենք այդ կապը, հա, չգիտեմ, մոլորակի հետ եւ ուղղակի դիմադրում ենք, այսպես ասած, այդ սիգնալները, հա, չենք ստանում։ Եթե շատ կարճ ասեմ, ինձ թվում է, որ բոլորս էլ իրականում ունենք առաջնորդական ձիրք, ուղղակի մի մասս ունենք այդ խիզախությունը մինչև վերջ մեր այդ առաքելությունը իրականություն դարձնելու, իսկ մի մասս գերադասում ենք ավելի այդ հարմարավետության գոտու մեջ լինել, ասելով, որ չէ, ես չեմ կարող, որովհետև շատ հաճախ մարդիկ իրենք ընտրում են իրականում առաջնորդ չլինել, որովհետև առաջնորդ լինելը հեշտ չի։ Ու դրա համար ես ուզում եմ հավատալ համենայն դեպս, որ առաջնորդական ձիրք ունենք յուրաքանչյուրս, բայց այո, ի սկզբանե մի խումբ մարդիկ ավելի շատ ռեսուրս ունեն այդ ձիրքը, հա, իրականություն դարձնելու եւ կյանքի կոչելու, ավելի շատ խիզախություն ունեն, ավելի շատ ներքին էներգիա ունեն, կենսական էներգիա ունեն, օրինակ, չէ՞, մարդիկ կան ավելի այդ էներգիայով լի են, մարդիկ կան ավելի пассив են։ Հիմա ինչ որ մարդիկ կարողանում են այդ պահպանել, հա, կյանքի ընթացքում եւ զարգացնել, ինչ որ մարդիկ թևաթափ են լինում։ Երևի այդ կետում տարբերությունը կա, հա, բնատուր այդ ունակությունների։ Եթե հարցին պատասխանեցի։ Ես մի բան էլի ավելացնեմ Անուշ ջան հարցին, ինձ թվում է ոչ թե մենք առաջնորդ ծնվում ենք, այլ առհասարակ բոլորս ծնվում ենք որպես հավասար եւ այլն մարդիկ, պարզապես կան пассивներ, որոնց մարտահրավերներն ու խնդիրները դարձնում են առաջնորդ։ Ու կարևոր է հենց այդ պարագայում մարտահրավերին դիմակայել շատ ուժեղ կերպով ու հնարավոր է այդ ընթացքում արթնանան առաջնորդական հմտություններ եւ ինչու՞ չէ հետագայում նաեւ զարգանան։ Այո, շնորհակալություն, այո, դիտարկման համար, լրացման համար, այո, հաստատ ինչ որ մի բնատուր տարբերություն զուտ ռեսուրսների առումով, մարդու ներքին ռեսուրսների առումով, ինչ որ տարբերություն կա։ Թե հիմա դա առաջնորդություն է անվանվում, թե ինչ որ այլ որակներ են, դժվարանում եմ ասել, որովհետև առաջնորդությունը ինձ թվում է մի քիչ նաև մարդիկ են այդ հասկացությունը, հա, այտենց սինթետիկ ձևով ստեղծել, բայց համենայն դեպս իրոք ի ծնե ինչ որ տարբերություններ մարդկանց հմտությունների ունակությունների մեջ կան, բայց եթե ուշադիր լինենք, յուրաքանչյուրս էլ կարող ենք մեր մեջ գտնել մեր առաջնորդական ուժը, պարզապես պիտի մի քիչ ավելի ներս հայացք կարողանանք եւ ուզենանք, հա, ներդենք, որպեսզի հասկանանք լավ որն է դա։ Շնորհակալություն Անուշ ջան, շնորհակալություն Լիաննային
հարցի համար եւ Հասմիկին մեկնաբանության, կան այլ հարցեր։ Եթե չունենք այլ հարցեր, շնորհակալություն հայտնենք Անուշին, անչափ հետաքրքիր զրույց էր, շատ մոտիվացնող, բոլորիս այդ reflection, հա, ներհայեցողության մղող, որպեսզի հասկանանք ի վերջո մենք ինչ ենք ուզում այս կյանքում, դրա համար ինչ ենք անում ու ում ենք կազմակերպում եւ մեր հետևից տանում, այնպես որ բոլորս մեր ոլորտում կարող ենք մեր չափով նպաստել, ինչ որ մեծ գործի փոքրիկ մասնիկ կլինել եւ դրանով մեզ կայացած եւ իրականացված գալ, այնպես որ եւս մեկ անգամ շնորհակալություն Անուշին, խորհուրդ կտամ բոլորին հետևել Grow Edutainment կազմակերպությանը, նրանք շատ լավն են, առաջադեմ են, հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպում, նրանց այդ լավ ներկայացուցիչը Անուշն է Մանուչարյան, այնպես որ հետևեք այդ էջին, ակտիվ եղեք, ինչպես նաեւ մեր կառավարում մագիստրոսական կրթական ծրագրի էջին հետևեք Facebook-ում, որովհետեւ մենք էլի այսպիսի հետաքրքիր միջոցառումներ ենք նախատեսում ապագայում, այնպես որ կարող եք այդ մեր միջոցառումներին էլ մասնակցել եւ լինել տեղեկացված ու ավելի մրցունակ այսօր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ավելի համար եւ վստահ եմ, որ այս բոլոր նախաձեռնությունները ի վերջո մեր ցանկալի փոփոխությանը կբերեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր է թեման։ Տեսնում։ Տեսնում ես։